Հարցը անվտանգությունն է, երկրի սուվերենության հարցն է, աշխարհաքաղաքական այս դիրքում գտնվող Հայաստանը, որը պետք է պաշտպանվի մեծ ուժերից, այդտեղ պետք է ներգրաված լինենք բոլորը։ Եվ դու ստիպված ես քեզ օգնել քեզանից ավելի հզոր ուժային կենտրոնների, դու կարող ես խնդիր լուծել ոչ թե միայն պետական համակարգի, պետական հզորության վրա, բայց պիտի հիմնես ոչ ժողովրդի, ոչ հասարակության հզորության վրա։ Քանի որ մենք խոսում ենք ազգաբնակչության 98%-ի ներգրավվածության մասին, հետևաբար մենք պիտի կարողանանք ամեն մի անհատի անձնական գործ ուսումնասիրելով կարողանալ կազմակերպել լավագույն պաշտպանական մոդելը։ Այն լասադի տեղն են հասնում, որ երկու կողմից անտառ է։ Երկու գծած կա այստեղ, ետ են ասում։ Աչ ստացիոնար, մի հատ ուզեկուցեք ինչ վիճակ։ Ստորաբաժանումների տեսքով է պայստային պատրաստությունը իրականանում, բոլորը դրան մասնակցում են ու կառուցվում է ոնց որ նոր համակարգ։ Ծրագիրը ենթադրում է բազմամյա պլան, որտեղ բոլորը ներգրաված են, ամեն տարի անցկացնում են 10-ից 15 օր դաշտային պարապմունքներ եւ իրենց մասնագիտական պարապմունքները կանցկացնեն արդեն գործից դուրս շաբաթ-կիրակի օրերը կամ դասընթացները կանցկացնեն երեկոյան եւ այլն։ Նաեւ այդտեղ անընդհատ գնում է զարգացում կրակի կառավարման կամ իրավիճակային կենտրոնների զարգացման եւ այլն։ Մեծ փուլ է սկսում ու բազմամյա process է։ Փորձնական հավաք ենք իրականացնում, փորձում ենք ստեղծել նախատիպ, թե տարածքային պաշտպանության աշխարհազորը ինչպիսին պետք է լինի։ Անում ենք եւ մարտավարական, եւ կրակային, եւ առաջի բուրոկնություն, եւ ականապատում, ականազերծում, եւ տեխնիկական հետախուզություն, եւ վաշտային, բանակային հետախուզություն, հրետանային վարժանքներ, այսինքն համալիր ամենը, ինչ որ բանակը օգտագործում է կամ ինչը պետք է գալու պատերազմական իրավիճակներում։ Տեմպով 3 մետրը պահելով։ Ես որպես մարտական որոշակի փորձով հրամանատար եւս ներգրաված եմ այստեղ որպես դասակի հրամանատար։ Իմ առաջնային խնդիրը դա դասակում նոր ներգրաված մարդկանց պոտենցիալը բացահայտելն է եւ իրենց թիմային աշխատանքը սահուն կազմակերպելն է։ Համապարփակ պաշտպանության համակարգը ընդգրկում է ըստ էության ամբողջ ժողովրդին։ Դրանք տարբեր ոլորտներ են, տարբեր ունակությունների, տարբեր մակարդակների մարդիկ են։ Ինչպես դա անել, որպեսզի յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նույնիսկ ոչ քաղաքացի հնարավորություն ունենա այդ անվտանգության համակարգում իր կազմակերպված դերը ունենա, որտեղ դա չի կարող անարխիկ լինել։ Այդ է պատճառը, որ բարձր տեխնոլոգիաների ոլորտը որպես ամենակազմակերպված ոլորտ եւ ասոցիացիայի գլխավորությամբ, առաջատար տեխնոլոգիաների զարգացման գլխավորությամբ
որոշեցինք մենք ինքներս դա անցկացնել մեր համակարգի մեջ, որտեղ քիչ թե շատ ավելի համախմբված է կառուցակարգային տեսանկյունից, մարդիկ ավելի միջինից բարձր կրթական ցենզ ունեն եւ այդ ամեն ինչը դեր է խաղում։ Երկու գործընթաց էր գնում զորավարության ուղղությամբ, որոնք խաչվեցին այստեղ։ Մի գործընթացը կապված է աշխարհազորի պատրաստման հետ եւ աշխարհազորի համակարգի ստեղծման, որը ՈՄԱ-ի հետ էինք սկսել։ Իսկ գործընթացը ԱՏԶՄ UIT կառույցի գործընթացն է կապված ՏՀՏ ոլորտի աշխատակիցների զորակոչի հետ երամսյա զորահավաքներին, որը ՏՀՏ ոլորտի պարագայում ստեղծում է անհաղթահարելի խոչընդոտներ ՏՀՏ ընկերությունների համար, եթե իրանց ասենք կարևոր աշխատակիցները 3 ամսով բացակային, իրանց նախագծերը ուղղակի դրան չեն դիմանա, որովհետև աշխատանքը պլանային չի ու մի հոգուց կախված է տասնյակ մարդկանց աշխատատեղեր։ Այդ մի հոգին որ լքում է, այդ նախագիծը փակվում է, այդ տասնյակ մարդիկ աշխատանք են կորցնում։ ԱՏԶՄ-ն հանդիսանում է ոնց որ պրոյեկտի իրականացնող մարմին, իհարկե մենակ չի, իր գործընկերների հետ է, մեծ ողջավորություն կա մասնակիցների շրջանում, իրանք էլ չէին պատկերացնում ուր են գալի, ինչ ասա եւ այլն։ Ընդհանրապես երևի տենց գիտակցության մակարդակով, որ դա պետք է, որ ինչ որ ձև պետք է մասնակցեն, հասկանան ոնց կարելի է պաշտպանել իրենց ընտանիքները, իրենց երկիրը։ Մենք աշխատում ենք գումարտակի մակարդակում ապահովել սեփական ավտոնոմ աշխատանք։ Շատ կարևոր է, որ կարողանանք ստեղծենք մոդել, որտեղ իրարից անկախ գործող եւ արդյունավետ գործող ջոկատները ունենան հարթակ, որտեղ իրենք կարողանում են ինտեգրվել եւ գործել որպես մի ամբողջական հարթակ երկրի պաշտպանության համար։ Այստեղ նստած են համապատասխան ծառայությունները իրանց ղեկավարներով եւ թիմով, մասնավորապես դա թիկունքային ծառայությունն է, կապի ծառայություն, հետախուզության, տեխնիկական միջոցներով հետախուզության, կադրերի բաժինը, որը հավաքագրել է միջև հավաքը մարդկանց գիտելիքները, անհրաժեշտ հմտությունների ցանկ ունենք։ Բոլոր ստորաբաժանումներին համար 1 Շարքոք դեպի հյուսիս-արևմուտք։ Մեկ երկրորդ թռչունը պատրաստեք։ Եվ այսօր նաև մեր գործընկերների հետ կառավարությունից, պաշտպանության նախարարությունից, արտակարգ իրավիճակների նախարարությունից նայեցինք, հասկացանք, որ հնարավոր է կարճ սեմ ժամկետում մասնագիտական վերապատրաստման ընթացքում ստանալ բավականին մոբիլ միջավայր։ Ասենք անում ունենք մեկ ամսը, որ ելամսյա հավաքներ շրջանակում վերապատրաստման այդ շրջանում մենք կարողացանք այստեղ այդ 8 մաքսիմում 8 օրվա հավաքների մասնակիցներին զորք որպես դարձնել եւ կառավարումը մարտի դաշտում անցկացնել։ Արել մեծ ծավալուն աշխատանք է կատարված, չմոռանանք, որ քաղաքացիական անձինք են, որոնք արդեն 7 օր անցել են զինվորական համազգեստի, զինվորական պայմանների եւ շարունակական է դառնալու։ Համարում եմ փորձը դրական, որպես պիլոտ, որպես նախնական մոդել, ինքը կարծում եմ շփվում է ցիտո կիրառելի է, բայց կարևոր գերնպատակը ռազմավարական իմաստով նա է, որ մենք ամեն մի բնակիչ այս երկրի, ամեն մի հայ մարդ, հայ Հայաստանի քաղաքացի, որ պիտի իմանա իր դերը երկրի անվտանգության պահպանման։ Քո փայ պատերազմից չես փախնի։ Ու միշտ այդ վտանգը կա, մարդը պետք է պատրաստվի միշտ իր անվտանգությունը բարձրացնել։
բոլորը ուրախ են, բոլորը գոհ են առաջի անգամվա համար։ 7 օրվա համար մենք շատ լավ աշխատեցինք, պետք է այդ սրանով չսահմանափակվենք, եւ շարժվենք առաջ ու շարունակենք սովորել։ Ուղղակի հիանալի անցավ, շատ կուզենամ, որ տարվա մեջ մի քանի անգամ դիմիս եմ խաղաբաժությունը։ Այստեղ ձևավորումը եղբայրություն, այդ ասած արմեյսկայ բրատство կոչվեց է։ Ու դա մնում է, դա չի վերել։ Այս փորձարարական ծրագիրը, որ իրականացվում է, արդեն մեզ ցույց է տվել, որ կա ընդհանուր գիտակցում, որ սա պետք է։ Ուղղակի պետք է անընդհատ զարգացնել սա ու Հայաստանում կունենանք տարածքային պաշտպանություն իր բրիգադաներով եւ անհրաժեշտության դեպքում կարող են բոլորն էլ մասնակից լինել իրենց երկրի պաշտպանությանը ու պաշտպանել իրենց ընտանիքները։